Տասնյակ աշխատակիցներ մանրակրկիտ աշխատանք, LED էկրաններ ու պատասխանատվության մեծ զգացում։ Արամ Խաչատրյան մեծ համերգասրահի բեմը դեկտեմբերի 13-ին ժողովրդական երգի հնչյունների ներքո էր լուսավորվելու։ Ժողովրդական երգ Նոր սկիզբ, Շանթ հեռուստաընկերության նոր նախագիծը բեմ հանեց ժողովրդական երգիչ հայ սուպերստար եւ X-Factor երաժշտական նախագծերի հաղթողներին ու լավագույն մասնակիցներին, բայց մինչ հանդիսատեսի դատին հանձնելը նախ փակ դիտում կազմակերպվեց ոլորտի մասնագետների համար, հետո երկու համերգ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կազմակերպվեց։ Երկու դեպքում էլ բարձր գնահատականների ու գերազանց արձագանքների արժանացած համերգային ծրագիրը վերջապես հայաստանյան բեմում է։ Ոչ ավել, ոչ պակաս թարմ շուն ժողովրդական երգին։ Շանթի տարբեր նախագծերի 10 սիրված մասնակիցներ բեմում հանդես եկան եւ անհատական կատարումներով եւ զուգերքերով, բայց հայկական ժողովրդական երգին նոր կյանք ու հնչեղություն տալու այն 21-րդ դարի երիտասարդ ունկնդրին հասցնելու Շանթի ձգտումն այս անգամ էլ իրար խառնեց իրականում անխառնելի թվացողը։ Ինը նորի կողքին դասականը ռոքի, բայց առանց դիպչելու ժողովրդական երգի անզուգական մաքրությանն ու հնչեղությանը։ Սիրված ու հարազատ երգերի նոր գործիքավորումն արվեց Կիսանե Պալյանի եւ Միքայել Մալյանի ձեռքով։ Սա այն դեպքերից է, երբ հաջողված փորձից հետո թվում էր էլ ինչ կա ավելացնելու, բայց մի մոռացեք, սա Շանթի ձեռագիրն է, ուշադրություն դարձրեք բեմին։ Ծիրված երգերը նոր գործիքավորումից բացի նաև նոր լուծումներով են ուղեկցվում, ամեն երգ նաև կադրային փոքրիկ պատմություն ունի, պատմություն, որ համերգային ծրագրի հետ սկսվեց ու վերջում հանգուցալուծում ստացավ, իսկ որ Շանթ հեռուստաընկերության յուրաքանչյուր նախագծի պես այս մեկն էլ դարձավ հիշվող ու քննարկվող, հենց մամուլի արձագանքներն ու անդրադարձերն են հաստատում։ Թեև կարծիք կա, որ հասարակությունը հետաքրքրված չէ ժողովրդական երգերով, երեկվա համերգը ճիշտ հակառակն ապացուցեց։ Բոլոր տոմսերը սպառվել էին, մի բան էլ ավելին, նույնիսկ աստիճանների վրա նստելու տեղ չկար։ Շատ ուրախ եմ մեր հայ երգին նոր շունչ ու հոգի տալու համար, իսկ ինչ վերաբերում է կատարողներին, բոլորն էլ հրաշք անհատներ են։ Ցնցված եմ երեկվա երգիչներով, բոլորն էլ անթերի էին, գեղեցիկ, իրենց գործով ապրող։ Ապրեն երեխեքը, բոլորն էլ լավն են, շնորհքով։ Ուզվելու, հիշելու, վերապրելու եւ գնահատելու հնարավորություն Լեփլեցուն դահլիճի հանդիսատեսն իսկապես ունեցավ, քանի որ վայելեց այն, ինչը փորձված է աշխատանքով հաստատված որակով ու ամրագրված ժամանակով։ Սաթինի Քայրապետ